չի underground աղբեր, չեմի չէ ալա մեզո. Давай, քնած, լերում եմ ինչ օրս, բայց նեղեցի շորս, որ գործված ենց վերովս փչացնում անա անդորս. Գորս, քեզ պետքա հիմա սաղը բռնես, պիտի ձեռներդ հետ կապես, թե նախ ընտրում ես արցկես. Ես չկա, ես գործում բաբշե պետք չունեի, ինչ որ մի քանի տողից ձեր նման կախնգնեի. Արական ծպնվեի, արական մաստվեի, բայց ծացվեց հակառակն ու որոշեցի գրեի. Սենչ, ես ծանոթ եմ քո հոտին, դու հասկանում ես, որ պրոստը տակել արին ոտին, ու հիմա ես տոթին, դու կարոզում ես Մարոս, իսկո համախոները, քեզ ընդունում եմ սիրոս. Կորը վիրուսի դեմ ես օրինել եմ անցիրի ռուս, սկանից հետո իմ խորուրդն է քեզ մնաս. Թե չէ իմ վակցինան կհասնի նպատակին, է ժամանակ դոկտերը կտասա ուղունի քամակին. Դու համարիր քեզ ուլտրալայթս, ես կհամարեմ պրոստը մութ. Դու գիտես որ դիտի ես, ես քեզ համարում եմ բութ. Քեզ տվում է որ դու ունիկալ ես ազիզ, մի օրվա արածը պիսը պատատում եմ դիսիս. Պատատում եմ դիսիս, չնայց ինչ դիս, ըտեղ դիս չկար ախպերս. Կոնկրետ iPhone-ի ու պարլամենտի ռեկլամ հայանը մինչ. Յանում եմ վիծն խիբեր իր դեր իր գոր, թե ջոգիր որ կլիպը տոպշի կաչին այվում առաս դրա. Սողուն եմ, չեմ մի չէ լաշատկը, մեկ էլ դիսիս պատացում եմ բոլոր են մարդիկ, ովքեր կոմենտներում ինձ կվուր էին գրում. Դե ես վրոց եմ բանչ ունեմ ասում, կեզ էլ խորուրդ կտամ, որ էլ չարունակ ես.